Առանց այն։ Պենտոնի բաղադրից ենք, մի հատ հարց կար հարկելու։ Նկարում եք։ Այո, ես Երևան քաղաքի ավագանու անդամ եմ, իր հետ եկել եմ, որպեսզի իր իրավունքները չոտնահարվեն։ Շատ ավելի լավ, ժողով ջան, պարզաբանման ենթակա մի քանի բան կա, պետք է ուզեմ իրար հետ գնանք բաժին, պարզաբանենք այդ ամեն ինչը։ Այսինքն Գնանք բաժին։ Ինչա դեպ տրոլեյբուսի շոֆերի հետ դրա կապված։ Բողոք ունեք։ Ուզում եմ հասկանամ, խնդիրը ո՞րն է։ Խնդիրը այդ, այդ ամեն ինչը պետք է թղթին հանձնվի։ Պետք է։ Տրոլեյբուս Եթե ինձ գտել եք, վարորդին ինչի՞ չեք բերում։ Ժողովուրդ, հիմա պետք է հասկանանք ինչ ա եղել, որ ըստ դրա մեր գործողությունները անենք։ Ընդամենը Ես գիտեք ինչի համար եմ ասում, մի քանի ամիս առաջ իմ հեռախոսը գողացան, բարեբուն իմաստով։ Առ այսօր ոչ մի բան չկա։ Որտեղից են գողացել։ Այգու մեջ տեղ փոքր երեխայի հետ բանում։ Ու հիմա շատ կխնդրեմ, մանկահասակ փոքր երեխա։ Դուրս չենք ջարդել, մենք թակել ենք այդ։ Հա, լավ, թակել եք։ Այլ է, Հա, լավ, հասկացանք։ Ուրիշ։ Ես հիմա գալիս եմ կենտրոնի բաժին բացատրություն գրել, ես բացատրություն չեմ գրելու։ Երբ որ գործ կհարուցեք, գործ կլինի, բողոք կլինի, ես կգամ։ Ես գալիս եմ ինչ անեմ։ Ժողովուրդ, բողոքի խնդիր չկա, եկեք չբարդացնենք։ Ընդամենը պարզաբանման ենթակա խնդիրներ են։ Ես ես ասում եմ, եթե խնդիրը բարդացրել է տրոլեյբուսի վարորդը, ինձ Տրոլեյբուսի հայհոյել է։ մի վայրկյան, էլի, Ո՞ւր է։ մինչև վերջ լսենք։ Ես Ամբողջ, կամ, ինձ ամբողջ անձը ժողովուրդը, ամբողջ ժողովուրդը բոյկոտում էր անցյալ տարի փետրվարն էր։ Տրանսպորտի թանկացման դեմ։ Մասնակցել եմ, դա ակցիա է եղել։ Հա, հիմա խես որ։ Չեմ գոռում, իմ ձայնը բարձր է։ Ես ուզում եմ հասկանամ, հա։ Եթե դուք ինձ ճանաչել եք, գտել եք, տրոլեյբուսի վարորդին ինչի՞ չեք նույն ակտիվությամբ գտել եք իրար։ Չէ, հարց, դե դուք ինձ եք հարցնում, ես էլ ձեզ եմ հարցնում, դուք իրան բերել եք։ Ասում, այդ արդեն մենք գիտենք, բերել ենք, թե չենք բերել։ Հələ որ այս պայմաններում Էլի ոստիկանության օրինական պահանջն է, խնդիր չկա, կգանք, Ես հիմա բայց, բայց Բայց ուզում եմ նույն ինտենսիվությամբ, Վարորդը, Սարգիս Տեր-Եսայան։ Ուզում ենք պարզապես Հիմա այդ մերը գալիս է, գնում ենք ոստիկանության կենտրոնական բաժին, այնտեղ կպարզաբանվի, ամեն ինչ նորմալ ձևով Գնում ենք։ Ես էլ կարամ, չէ՞, իր այդ կամ ներս։ Եկեք, խնդիր չկա։ Գնաց։ Եթե տրոլեյբուսի վարորդներին, եթե տրոլեյբուսի վարորդներին, հա, թույլ են տալիս քֆուրներ տալու, հիմա այս է, մինչև նստել է։ Եթե տրոլեյբուսի վարորդներին թույլ է տալիս Սավինյանը քֆուր տալ քաղաքացիներին, վարկաբեկել, վիրավորել, հիմա կան, հեսա նստեմ կու անջատենք։ Ես հիմա գնում եմ ոստիկանություն քաղաքացու հետ։